Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի բարեկամներ, այսօր հունվարի 28-ն է և ես որոշեցի այս վիդեոյում անդրադառնալ Հայոց բանակին, քանի որ այսօր Հայոց բանակի օրն է, և ինչ եմ ուզում ասեմ, սիրելիներս, հնուց ի վեր իհարկե Հայոց բանակը հռչակված է եղել իբրև ամենահզոր և մարտունակ բանակ, տեսեք բազմաթիվ ժողովրդների մոտ արմի բառը նշանակում է զորք բանակ, որը ըստ էության ծագում է մեր արմեններ այդ հայոց ցեղախմբի անվանումից։ Օրինակ այդպիսի այսպես հայոց բանակի և ընդհանրապես հայոց զինվորի հզորության մասին կան հիշատակումներ անգամ սկանդինավյան էպոսում, Էդաներից մեկում, այնտեղ կա պատում սկանդինավյան էպոսում, մեծ և փոքր Էդաներն են այո այդ էպոսների մասերը, և այնտեղ գրված է, որ սկանդինավյան ռազմի աստված Տորը ժամանակին ճամփորդություն է կազմակերպել դեպի Հայաստան, որն իր նախահայրենիքն էր, այսինքն այդ ռազմի աստծո նախահայրենիքը սկանդինավյան հենց Հայաստանն է համարվում։ Պատմության ընթացքում իհարկե բազմաթիվ օրինակներ կան իրոք հայոց բանակի, հայոց զինվորի զորության և անպարտելիության վերաբերյալ, և բազմաթիվ թշնամական զորքեր, թշնամական պետությունների բանակներ այսպես պատիվ են համարել իրենց շարքերում ունենալ հայ զինվորներ, օրինակ մամլուկների զորքերում աշխատում էին առավելապես հայերի հավաքագրել, երեխաների էին գողանում և այդպես դաստիարակում էին անպարտելի զինվորներ։ Այժմ իհարկե ցավալիորեն հայոց բանակը շատ ծանր օրերը ապրում, և մենք տեսնում ենք, որ չար ուժերը, մութ ուժերը, սատանայական ուժերը ամեն բան անում են, որպեսզի հայոց բանակը թուլանա, ջլատվի և կազմալուծվի ցավոք, և վերջին այդ իրադարձությունները Ազատ գյուղի զորանոցներից մեկում, այդ հրդեհը ողբերգական դրա դրվագներից մեկն է, դե բնականաբար այդ մութ ուժերը ցանկանում են վերացնել հայոց բանակը, որպեսի վերանա նաև հայոց պետականությունը, և հեշտությամբ այսպես ասած տիրեն աշխարհին, որ սատանան այսպես իր ազդեցությունը, իր իշխանությունը տարածի ամբողջ երկիր մոլորակով մեկը, սա հենց արվում է այդ նպատակով։ Եվ այժմ ավարտեմ այս ներածությունը և անցնենք արդեն հայոց բանակի հիմնադրման քարտեզի վերլուծությանը, սիրելի բարեկամներ, այստեղ դուք տեսնում եք այդ քարտեզը էկրանի վրա, ձեր էկրանների վրա, և ինչն է հետաքրքիր, հայոց բանակը հիմնադրվել է հունվարի 28-ին 1992 թվականին, բավականին լարված քարտեզ է, այստեղ դուք տեսնում եք, որ արեգակը 7 աստիճան ջրհոսում միացած է, գրեթե ճշգրիտ միացած է չարաբաստիկ Սատուրն մոլորակի հետ, որը 9 աստիճան ջրհոսում է գտնվում, ինչ կարող է նշանակել այս միությունը, սա նշանակում է, որ այսպես բանակի վրա մեծապես ազդում են պետության կողմից կայացված որոշումները, սահմանադրական փոփոխությունները, բանակի վրա ազդելու են և դեպի վատը շատ դեպքերում կազդեն այնպիսի որոշումներ, որոնք այսպես ինքնակամ են կայացվել, օրինակ այս իշխանությունների կողմից, երբ որոշվել է, որ գլխավոր շտաբի պետը պետք է լինի պաշտպանության նախարարի տեղակալ, այսպես ըստ էության նրան ենթակա անձ, և այս հանգամանքը, որը վնասում է իհարկե բանակին, և բանակը կորցնում է իր ինքնուրույնությունը և ենթարկվում է արդեն օրվա իշխանություններին, ահա այս հանգամանքը արտացոլված է այս քարտեզում,
Մյուսը Սև Լուսինը նույնպես գտնվում է Ջրհոսում և անմիջապես մոտակայքում է գտնվում Մերկուրի մոլորակի հետ։ Այստեղ սխալ նշանակումներ կարող է շատ լինեն, ոչ արժանի այդքան զինվորականներ նշանակվեն բարձր պաշտոններին, որը իհարկե ևս կազմալուծելու է բանակը։ Մյուսը շատ հետաքրքիր է մոլորակային այսպես կուտակումը այս եղջյուրում, դե գիտեք, որ ժամանակակից արդի Հայաստանի երրորդ հանրապետությունը ժամանակակից աստղաբանության մեջ մենք համարում ենք այս եղջյուրի ազդեցություն կրող երկիր, և ահա այս եղջյուրում դուք տեսնում եք 5 մոլորակներ, 5-6 մոլորակ, բավականին մեծ կուտակում է մոլորակային այստեղ այս եղջյուրում, և սա խորհրդանշում է, որ իրոք բանակը պետք է լինի մեր ազգի սպես անվտանգության, մեր պետականության հզորության երաշխավորը։ Թե ինչքանով է դա տենց, պետք է ուսումնասիրենք դեռ։ Տեսեք, այստեղ Վեներան է գտնվում այդ եղջյուրում, այսինքն իսկապես ամուր, իսկապես հզոր բանակի նախադրյալները կան, նաև կանանց դերակատարությունը բանակում ևս սա ընդգծում է, որ Վեներան հենց այդ եղջյուրում է գտնվում, ևս Հայաստանի Հանրապետության ծագող նշանի վրա։ Այժմ այս քարտեզը վերլուծելուց հետո ես կներկայացնեմ նաև Հայաստանի երրորդ հանրապետության և Հայոց բանակի ստեղծման այդ օրվա համատեղելիությունը, քարտեզների համատեղելիությունը։ Մարս մոլորակը էգզալտացված է, ո, շատ հիանալի, զինված ուժերի համար իրոք պետք է, որ հզոր Մարս լինի իրենց քարտեզում, հիմնադրման քարտեզում, շատ լավ է, որ Մարսը էգզալտացված այստեղ, և դա նշանակում է, որ մեր զինված ուժերը երրորդ հանրապետության բավականին մարտունակ են, մեծականակ են և մարտունակ պետք է լինեն։ Եթե այդ սխալ որոշումները չլինեն, Հայոց բանակը շատ մարտունակ կլինի և իսկապես մեր բոլոր զինվորները իսկական հերոսներ են, և սա արտահայտված է այս այսպես քարտեզում, այս Մարսի դիրքն է, դրա մասին խոսում։ Մարսը, նաև Ուրանն է այստեղ միացած Մարսին, տեսնում եք 15 աստիճան այդ եղջյուրի, և սա խոսում է այն մասին, որ նաև պետք է միշտ արդի զինատեսակներով զինված լինի Հայոց բանակ, որտեղ Ուրանը դա նոր տեխնոլոգիաներն են, շատ ցանկալի, եթե դուք ուզում եք, որ բանակը լինի մարտունակ, նա պետք է մշտապես զինված լինի արդի նորագույն այսպես զենքերով։ Եթե զինված չլինի նորագույն զենքերով, դա վատ է բանակի, Հայոց բանակի համար։ Եվ Նեպտունը, տեսեք, Նեպտունը դա հոգևորն է, դա բարձրագույն Վեներան է և Լուսին աստղաբանության մեջ, այստեղ նույնպես գտնվում է միացած Ուրանի և Մարսի կողքին է գտնում, այսինքն շատ մեր զինվորները շատ այսպես հոգևոր են, շատ հայրենասեր են, շատ նվիրված են Հայոց պետականության պահպանության գործին, իսկապես նրանք հենց այնպես չեն ծառայում, այլ իրենց ամբողջ ոգով ներդրում են կատարում Հայոց պետականության պահպանման գործում, շատ հետաքրքիր է այս հանգամանքը, բավականին հզոր բանակի մասին է խոսքը այս քարտեզով։ Մյուսը, որը նույնպես շատ հետաքրքիր է, Յուպիտերն է այստեղ, դե բարձրագույնն է, այսպես կարելի ասել, զինվորական ղեկավարություն, իշխանությունը, այնքան էլ հաջող նշանակումներ չեն արվում ցավոք ըստ այս քարտեզի, որովհետև Յուպիտեր, այսինքն ռազմական էլիտայի մասին է խոսակցությունը, նա անկած վիճակում է, որտեղ նա գտնվում է կույս նշանում, 13 աստիճան կույսի, և դա թույլ նշան է, թույլ դիրք է Յուպիտերի համար, այսինքն այնքան էլ, եթե մեր զինվորները շատ մարտունակ են, ուժեղ են այս քարտեզի, ապա էլիտան ռազմական այնքան էլ չի համապատասխանում այդ պահանջներին, բարձրագույն պահանջներին, և ցավոք հենց դրա պատճառով տեղ են ունենում բազմաթիվ
խնդիրներ եւ բանակը թուլանում է եւ կազմալուծվում է, ինչ որ մենք այժմ տեսնում ենք։ Եվ ահա ժամը 12-ին դնենք, ճիշտ ասած, որովհետեւ ժամը չգիտենք երբ է հիմնադրվել։ Մյուս հետաքրքիր հանգամանքը, նո համենայն դեպս տեսնում եք, որ նաև լուսնային հանգույցների այսպես առանցքը գնում է դեպի իսկ լուսնային հանգույցը գնում է դեպի այդ եղջյուր, այսինքն մեր պետականության ամրապնդմանը ծառայում են մեր զինված ուժերը։ Եվ լուսինը այստեղ, լուսինը խորհրդանշում է ժողովրդին, ազգը, եւ լուսինը այստեղ գտնվում է եւս ռազմական նշանում, այսինքն կարիճում, քանի որ կարիճը ղեկավարվում է Մարս մորակի կողմից, այդ պատճառով ես համարում եմ դա ռազմական նշան, եւ կարիճում է գտնում, այսինքն նաեւ ազգաբնակչությունը մշտապես պետք է օժանդակի օգնի զինված ուժերին և համալրի նրա շարքեր անհրաժեշտության դեպքում։ Եվ այստեղ լուսինը այդ ավերիչ պլուտոն մորակի հետ է, տեսնում եք, այդ եղջյուրի 22 աստիճանում է պլուտոնը, լուսինը, նու 27, մենք ժամը չգիտենք, ենթադրաբար ժամը 12-ին գտնվել է 27 աստիճան կարիճ։ Այսինքն նշանակում է, որ ժողովուրդը պատրաստակամ է եւ բավականին այսպես մարտունակ է նաեւ մեր ժողովուրդը, ազգը։ Եվ այժմ մի փոքր համեմատության մեջ դնենք իհարկե Հայաստանի 3-րդ հանրապետության քարտեզի հետ, 21 սեպտեմբերի 1991 թիվ, ես հիմա գտնեմ Հայաստանի քարտեզը, Հայաստանի 3-րդ հանրապետության, շատ են իմ մոտ իհարկե այս քարտեզները, տեսնենք, փորձենք գտնել, ահա 3-րդ հանրապետությունը Հայաստանի, տեսնենք, եւ փորձենք համեմատել հայոց բանակի հիմնադրման օրվա հետ, սա երկրորդ հանրապետության խորհրդային Հայաստանի հետ է համեմատություն, բանը աստղային համադրություն արվում, հիմա մենք փորձենք անել հայոց բանակի հիմնադրման օրվա հետ այդ համադրումը։ Եվ այստեղ տեսնում եք շատ հետաքրքիր մի տեսարան, նախ այդ հանգամանքը, որը այսպես շատ արմատացած է մեզանում, այդ ազգբանա գաղափարը, այս քարտեզում հստակ արտահայտված է, տեսեք, այս Հայաստանի Հանրապետության լուսինը, որը գտնվում է 28 աստիճան ջրհոսի, նա նույն նշանում է, ինչ որ հայոց բանակի հիմնադրման արեգակ, այսինքն ազգը եւ բանակը իրոք պետք է սերտաճեին, իրոք պետք է համահունչ գործեն եւ ի վերջո նպաստեին հայոց պետականության ամրապնդմանը, սակայն քանի որ գիտեք, որ Հայաստանի 3-րդ հանրապետության քարտեզը շատ վատ քարտեզ է, դրա մասին բազմից եմ խոսել եւ ոչ միայն ես եմ խոսում դրա մասին, բնականաբար այնպես է ստացվում, որ հակառակն է լինում եւ բանակը այսպես, քանի որ արեգակը Սատուրնի հետ, հանրապես երբ արեգակը միանում է սահմանափակող այդ Սատուրն մորակի հետ, դա նշանակում է, որ ենթադրենք մարդը ունի ինչ-որ ունեցված, ենթադրենք այս միությունը մարդու մոտ է, հա, ինչ-որից է անձնավորության մոտ է, երբ այդ Սատուրնը միանում է արեգակին, այդ մարդկանց մոտ, ով ունի իրենց իր հորոսկոպում այսպիսի միություն, նրանց մոտ բարձր է հավանականությունը ունեցվածքի կորստի կամ ունեցվածքի նվազման կամ ինչ-որ, չգիտեմ,
ընտանիքի, ընտանեկան ինչ-որ ողբերգությունների եւ այլն եւ այլն։ Եվ սա իհարկե արտահայտված է նաեւ հայոց բանակի քարտեզում, այսինքն ի սկզբանե ստեղծված որպես հաղթական բանակ, որպես ազատագրող բանակ, պետությունը պահպանող, ազգին զարգացմանը խթանող եւ այլն, իրականում տարիքի ընթացքում, այսինքն Սատուրնը ավելի շատ սկսում է դրսևորվել 30 տարեկանից հետո եւ այդպես էլ կա 30-ամյակից հետո, ու կամ եւ 30-ամյակին մոտ, այսինքն արդեն 2020 թվականին մենք արդեն տեսանք, որ բանակը աստիճանաբար այնպես են անում իշխանությունները, որ կորցնի իր մարտոնակությունը, եւ այդպես էլ կա, ինչպես եւ ցույց է տալիս հայոց բանակի հորոսկոպը արևը Սատուրնի հետ։ Տեսնում եք դուք, ահա արևը, սա էլ Սատուրնը, երկու աստիճան միություն, դա իհարկե վատ է այն իմաստով, որ քչանում է, այսինքն անձնակազմն է փոքրանում, հնարավոր է զենքերի քանակը քչանա, նվազի, բանակին պատկանող շենք շինությունները նվազեն, կրճատվեն ավելի այսպես վատ պայմաններում ծառայեն զինվորները, այսինքն այն ամենը, ինչ որ մենք այժմ տեսնում ենք, եւ այդ վերջին դեպքը դրա ապացույցն է Ազատ գյուղում, որ այս հորոսկոպը իսկապես աշխատում է ցավոք, հենց այդ ուղղությամբ, որ նվազում է բանակը, քչանում է, փոքրանում է նրա կարողություններն եւ նվազում է նրա պաշտպանունակությունը, այսինքն արդեն վատ ծանր օրերը ապրում բանակը։ Եվ մյուս հանգամանքը, որ շատ հետաքրքիր է, այստեղ նշեցինք, որ Սև Լուսինը հայոց բանակի նա գտնվում է ջրհոսում, 0 աստիճան ջրհոս, եւ այդ նույն 0 աստիճան ջրհոսում հայտնվում է նաեւ Սատուրնը Հայաստանի Հանրապետության, այսինքն այդ օրենքները, որոնք օրենսդրությունը, սահմանադրությունը, որ ընդունվում է պետության կողմից, նա բացասաբար է անդրադառնում բանակի վրա եւ բանակը դրանից դուժում է, այսինքն մութ ուժերը կաղանում են հաղթել լուսավոր հայոց բանակին, այստեղ արտահայտված է դա Սև Լուսնի եւ Սատուրնի միությամբ։ Նաեւ վատ կադրային քաղաքականությունը, որը ասացինք, որ Յուպիտերն է այստեղ հայոց բանակի, Յուպիտերը միացած է Մերկուրի հետ, այսինքն վատ կադրային քաղաքականություն, մյուս կողմից էլ Հայաստանի Հանրապետության Սատուրնը մոտ է հայոց բանակի Մերկուրին, ահա այս սխալ կադրային քաղաքականությունը, եւ այդ 44-օրյա պատերազմի ժամանակ այդ սուտը համատարած հաղթում ենք, որ ասվում է, այսպես մարդկանց մոլորեցնելով, դա եւս պատահական չէ, արտահայտված այս հորոսկոպներում, տեսեք, որ սկզբից հենց ասացի, որ Մերկուրին հայոց բանակի մոտ է Սև Լուսնին, դա արդեն դեզինֆորմացիա է, կեղծ լուրեր եւ այլն, որը այս հորոսկոպում ցավոք նաեւ արտահայտված է, և իսկապես իրագործվել է հենց մոտ այդ 30-ամյակին հայոց բանակի, 20 թվի սեպտեմբերին, որ սկսվեց այդ 44-օրյա պատերազմը, և ահա այսպիսի արհավիրք տեղի ունեցավ Հայաստանում մեր զինված ուժերում։ Սա ընդհանուր այսպիսի վերլուծություն։ Եթե հետաքրքիր է ձեզ, մի փոքր ներկայացնեմ, նաև հիշեցին 44-օրյա պատերազմը, սիրելի բարեկամներ, մի փոքր նաև դրա մասին խոսենք, որովհետև այդ 44-օրյա պատերազմը իսկապես ջարդեց մեր բանակի այսպես ողնաշարը, պաշտպանողականությունը, և շատ բացասական անդրադարձավ նրա հետագա ճակատագրի վրա։ Փորձենք վերլուծել այդ համադրությունը հայոց բանակի և 44-օրյա պատերազմ, տեսնենք ինչ է տեղի ունեցել։ Ահա, սեպտեմբերի 27, 2020, ժամը 7:10, դե պետք է Ստեփանակերտով այսպես նայենք, ահա, և տեսնենք ինչ է տեղի ունեցել այդ ժամանակ, այդ 20 թվին։
Հա, շատ հետաքրքիր համադրություն է, մի քանի վերլուծություններ կանենք հիմա, բացատրեմ ձեզ, տեսնենք ինչ է տեղի ունենում։ Նախ Լուսին, հետաքրական է, որ այդ պատերազմի հենց առաջին օրը, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը, Լուսինն էր հենց այդ Արեգակ Սատուրն միության վրա, տեսնում եք Լուսինը, ձեր էկրանների վրա այդ կանաչ օղակի մեջ, դա 44-օրյա պատերազմի սկզբի քարտեզն է, և Արեգակն ու Սատուրնը, որոնք միացած են Հայոց բանակի քարտեզում։ Դե սա նշանակում է, որ մեծ այսպես ազդեցություն պետք է թողնի այս պատերազմը հենց ազգաբնակչության վրա, որովհետև Լուսինը դա ազգաբնակչությունն է, այսինքն մեծապես ազդելու է ազգաբնակչության, Լեռնային Ղարաբաղի ազգաբնակչության ճակատագրի վրա ազդեցության այս։ Ես միացնեմ, որովհետև արդեն նստում է համակարգիչս, որպեսի չանջատվի, մեկ վարկյան ես միացնեմ, շարունակենք հետաքրքրագույն վերլուծություն, ահա, և մեծ ազդեցություն է ունենում այս պատերազմը ազգաբնակչության վրա, նաև նպատակեն էր, որ ջլատվեն ուժերը, այսինքն կապը ժողովրդի, ազգի և բանակի, երևի հատուկ է ընտրված օրը։ Մյուսը Սև Լուսինը, այստեղ դե գիտեք, որ 44-օրյա պատերազմի ժամանակ Սև Լուսինը 27 աստիճան խոյ նշան էր, և նա հստակ ճշգրտորեն քառակուսի էր տալիս Հայոց բանակի Մերկուրի հետ, որը որ ըստ էության կապն է, ինֆորմացիայի փոխանակումն է, ճանապարհներն են, այսինքն շատ զինվորներ զոհվեցին հենց այդ ճանապարհների վրա, բարակթարների այդ ուրեմն հարձակումների հետևանքով, որը որ հենց արտահայտված է այս քարտեզների միության ժամանակ, հստակ ցույց է տալիս։ Եվ մյուս կողմից էլ 44-օրյա պատերազմի Մերկուրին ինքը գտնվում է կշերքի վերջում և լարված քառակուսի է տալիս Հայոց բանակի Մերկուրի հետ, այսինքն այդ սխալ հրամաններ, ինչ-որ դեզինֆորմացիաներ, նաև մատնություններ, դիրքերի ինֆորմացիայի այսպես մասին, և այն, որ թշնամին տեղյակ էր, և այն, և այսինքն այդ ամենը, տեսեք, հստակ արտահայտված է այս քարտեզների համադրության մեջ։ Եվ բնականաբար այս Սատուրնի և Պլուտոնի, այսինքն այդ չարագուշակ այդ ավերիչ մոլորակների միությունը, այդ եղջյուրի 22-20 և 22 աստիճան Պլուտոնն է, 25 աստիճան այդ եղջյուրի Սատուրնը, իհարկե շատ վատ ազդեցություն թողեց Մերկուրի մոտակայքում և Նեպտունի մոտակայքում, Նեպտունի ուրանի մոտակայքում շատ իհարկե բացական ազդեց, այսինքն դա այն մութ ուժերն են, սև ուժերն են, կոալիցիոն ուժերն են, այսինքն ոչ թե առանձին պետություններն են կռվել, այլ պետությունների միություն է կռվել, հա, Հայոց բանակի դեմ։ Եվ նույնպես Մարսի այդ ռազմական ագրեսիվ մոլորակը ևս քառակուսի է այստեղ կազմում, բոլոր այդ եղջյուրում հավաքված մոլորակների հետ, այստեղ դուք տեսնում եք, որ ինչպեսի լարված հստակ Սատուրնի և Մարսի մարի հստակ քառակուսու վրա է սկսվել այս պատերազմը։ Բավական հետաքրքիր վերլուծություն ստացվեց, հիմա փորձենք հասկանալ մյուս կանխատեսական մեթոդներով, թե ինչ վիճակում էր այդ պահին Հայոց բանակը, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը։ Փորձենք հասկանալ, դե
Ըստ էությանը այս վերլուծությունը ցույց է տալիս, այս քարտեզների կանխատեսական մեթոդներով վերլուծությունը ցույց է տալիս, որ շուրջ 5 տարի առաջ արդեն 15-16 թվերին արդեն հաց բանակը բավականին այսպես բարդ վիճակում էր գտնվում, սկսվել էր նրա արդեն այդ ճգնաժամային իրավիճակները, երբ որ 16 թվին սկսվեց այդ պատերազմը, 4-օրյա տեղի ունեցավ, որովհետև Մարսը այստեղ միացած է Արեգակին։ Եվ Մարսը առհասարակ անցնում է դիրեկցիոն, Մարսը անցնում է Սատուրնով եւ Արեգակով, որը շատ իհարկե բացասաբար է ազդել։ Դա արդեն իհարկե անցել է, բայց այստեղ նաև լուսնային հանգույցներն են անցնում Արեգակի վրայով, թե հյուսիսային լուսնային հանգույցը և Վեներան է անցնում, այստեղ Վեներան երկու աստիճան, նա անցնում է սև լուսնով, այսինքն ինչ-որ կին, մեծ երևելի կին, որը շատ վատ ազդեցություն է ունենում հայոց բանակի մարտունակության վրա, դե դու գիտեք, որ կնոջ մասին է խոսակցությունը, ես չասեմ, դա պարզ է, այդ էրատոջոկատը, այստեղ հստակարտ այդված է, այո։ Եվ մյուսը, որը շատ հետաքրքիր է, Արեգակը մոտենում է Յուպիտերի դիմակայության և Սատուրն է մոտենում, և վերջնական այդ, այսինքն այդ օրենքների, բարձրագույն իշխանության երկրի և ռազմական էլիտայի միջև շատ ուժեղ այսպես դիմակայություն է ստեղծվելու, և արդեն իհարկե ստեղծվել է, բայց գնալով դա խորանալու է, այս քարտեզը սա է ցույց տալիս, որ գնալով դա խորանալու է, դա իհարկե 20 թվի համար է, հիմա այժմ մենք ուսումնասիրենք ժամանակակից այդ տարեդարձի սոլար քարտեզներ և դիրեկցիոն քարտեզները, նաև հասկանանք, երբ այդ պիկին կհասնի երկրի գերագույն իշխանության և ռազմական էլիտայի այդ դիմակայությունը։ Դա կլինի, ես հիմա դա ասեմ, հետո անցնենք սոլար հորոսկոպի վերլուծության, արդեն տեսնենք այդ դիմակայությունը, երբ կհասնի իր գագաթնակետին, որտեղ այստեղ Յուպիտերը գտնվում է 13 աստիճան կույս նշանի 6 տարուց, հա, 6 տարուց, դնենք 6, ահա, տեսնենք, 6 տարուց, այո, 6 տարուց դա պիկին կհասնի և շատ բացասական այսպես զարգացումներ են սպասվում հայոց բանակի համար, քանի որ կենտրոնական գլխավոր իշխանությունը երկրի անդադ դիմակայության մեջ է լինելու ռազմական էլիտաների հետ և ջլատելու այդ էլիտաները, աշխատելու ոչնչացնել այդ էլիտաները, որպեսզի հայոց բանակը վերջնականապես կորցնի իր մարտունակությունը, դա մինչև 26 թիվը այսպիսի ցավալի կանխատեսում։ Հա, միաժամանակ տեսնում եք Ուրանը նույնպես քառակուսի է կազմում, նաև Նեպտունը, Ուրանը քառակուսի են կազմելու Պլուտոնի հետ բարձրագույն օրակներ, այսինքն այդ գործընթացները, որոնք տեղի են ունենալու այդ 26-27 թվերին, նրանք ըստ էության կախված չեն լինելու արդեն հայկական իշխանություններից, արդեն նրանք ղեկավարվելու են դրսից, այլ պետությունների կողմից և պետական պետությունների կոալիցիայի կողմից են ղեկավարվելու հենց հայ ժողովրդի և հայոց բանակի գիտեմ, ու դեզ տեսնում եք, այստեղ լարված քառակուսի է, ահա, և այժմ մի փոքր վերլուծենք արդեն ժամանակակից այս պահը, այսինքն սոլարը հայոց բանակի այսօրվա հետ կապված, ահա, որ վիդյոն շատ չի երկարացնեմ, դուք չեք սիրում երկար վիդյոներ, ես դա եմ հասկացել, դե սա սոլարն եմ, հայոց բանակի հիմնադրման այդ նույն օրվա պատկեր աստղային, արտաքին ուղակի մեջ, ներքին ուղակի մեջ, այդ
Հաց բանակին նադրման դիրքերն են։ Դե հիմնական է, ինչ որ առաջի հերթին դուք տեսնում եք, այս Պլուտոնը, որը գտնվում է արդի Պլուտոնը 28 աստիճանային եղջյուր եւ հենց ընկնում է Հայոց բանակի Մերկուրիի վրա, Մերկուրին ընդհանրապես դա ինֆորմացիան է, կապը զորքերի միջև, այդ լոգիստիկան, որ ապահովում է եւ զորքերի տեղաշարժը եւ տեխնիկայի, բանակային ռազմական տեխնիկայի տեղաշարժը, եւ ահա սա պարալիզացված է Պլուտոնի կողմից, տեսնում եք։ Այսինքն զգալիորեն նպաստելու է Պլուտոնը, որ այդ բոլոր զորքերի միջև կապը, հաղորդակցությունները դրանք դադարեն եւ զորքերը առանձին-առանձին ջլատվեն եւ պես չկարողանան համատեղ գործել։ Այս սրա մասին է։ Բայց տեսեք, Պլուտոնը նա մարտի 23-ին ինքը դուրս է գալու այդ եղջյուրից եւ մտնելու է ջրհոս։ Եվ այստեղ իհարկե նա հանդիպելու է Հայոց բանակի Սև Լուսնի հետ, հա, որը ջրհոսի զորաստիճանում է։ Այսինքն այդ մութ ուժերը այնպես ներսից կազմականդելով գալիս են բանակը, ջլատելով, կազմականդելով, դա շարունակվելու է հատկապես նաև մարտին եւ մինչեւ հունիս ամիսը, որտեւ մինչեւ հունիս ամիսը Պլուտոնը շարունակաբար մնալու է ջրհոսում։ Այսինքն բավականին ծանր ժամանակներ են բանակին սպասվում։ Մյուսը ծանրից նստեց։ Ավարտում ենք, սիրելի բարեկամներ, ես չեմ ուզում շատ ձեզ ծանրաբեռնեմ, իհարկե շատ հետաքրքիր թեմա է։ Մերկուրին այս սոլարում, Մերկուրին գտնվում է այդ եղջյուրի 12 աստիճանում, հենց անմիջապես այդ կույտի վրա, հա, այդ բանակի, այսինքն այդ ինֆորմացիան, ինչ որ ինֆորմացիոն պատերազմ է գնալու բանակի դեմ ուղված, և ի վերջո, որ Պլուտոնը ավարտին է հասնելու այդ չար գործը։ Մյուսը նաև պետք է հիշեցնեմ, որ Ուրանը ժամանակակից ևս մոտենում է դիմակայության Պլուտոնի հետ Հայոց բանակի հիմնադրման, և սա ևս բավականին մտահոգիչ է։ Եվ վերջապես արդի Սև Լուսինը, որ այժմ գտնվում է երկու աստիճան առյուծ, նա դիմակայության մեջ է շուտով մտնելու Արեգակի և Սատուրնի հետ, և որը և նույնպես գրքին խորհրդանշում է, որ այդ մութ ուժերը, սև ուժերը, թշնամական ուժերը, նրանք ամբողջությամբ հարձակման են անցնում, արդեն դա փետրվարի վերջ և մարտի մեջ, տեսնենք երբ է հստակ դիմակայությունը, որ ինչ-որ այնպիսի նշանակումներ են արվելու բանակում շուտով, որ վերջնականապես ջլատվի դա, սա է նշանակում, իջնի մարտունակությունը, վազի մաքսիմալ։ Այժմ ես տեսնեմ դա երբ կլինի, որպես հստակ ձեզ ասեմ, մարտի մեջ, տեսնենք մարտին երբ է լինելու այդ իրադարձությունները։ Մարտի 10-ից հետո է ցույց տալիս, որ ինչ-որ նշանակումներ կլինեն, որոնք ամբողջականորեն կջլատեն Հայոց բանակի մարտ ունակություն, թերապես կորիզը, որտեվ տեսնում եք այստեղ մարտի 15-ին ես նայում ամբողջությամբ, այստեղ տեսեք Սև Լուսնի դիմակայում է Արեգակետ, այսինքն անթատ պետք է հակահարված հասցնել այդ սև ուժերին, մութ ուժերին, որոնք նպատակն է ոչնչացնելով Հայոց բանակը վեր դնել Հայոց պետականությանը և փակել այս տարածաշրջանում պետականության էջը։ Սա է վերջնական նպատակը այդ ուժերի, և ինչպես տեսնում եք, բանակը, նրանք շատ իմանալով իհարկե այս աստղային դիրքերի մասին, իմանալով, որ երբ է հիմնադրվել, ոնց է, շատ վարպետորեն օգտագործում են այս դիրքերի բոլոր թույլ և ուժեղ դիրքերը և ջլատում են մեր զինված ուժերը։ Այստեղ նաև շատ հետաքրքիր է, մարտի 15-ը հենց, նաև այստեղ Նեպտունի և Արեգակի միություն կլինի այդ օրը,
առաջ ընկնելով, իհարկե մարտի կանխատեսումը ես առանձին կներկայացնեմ փետրվարին, բայց այնուամենայնիվ տեսնում ենք, որ Արեգակը Նեպտուն է, այսինքն կրկին ինչ-որ դեզինֆորմացիա, ինչ-որ անորոշություն, անհասկանալի ինչ-որ իրադարձություններ կլինեն, որոնք կնպաստեն ինչ-որ այնպիսի կադրային փոփոխությանը բանակում, որ լրիվ կջլատվի բանակի գլուխը։ Սա է։ Ուրանը ստեղ դեռ չի հասել Պլուտոնի դիմակայությանը, ինչև 6-ը դա աստի երևույթի դա կլինի մոտակա 2 տարիների ընթացքում, այդ աստիճանաբար եւ Պլուտոնը տեսնում եք, երբ նա մտնի ջրհոսնա կմոտենա արդեն Արեգակին, Սատուրնին, դա տեսնենք ավարտում եմ, սիրելի բարեկամներ, սա ինձ էլ է հետաքրքիր, ես չեմ նայել, ես առաջի անգամ եմ սա տեսնում, հավատացեք, պարզապես հետաքրքիր էր, ահա, դե Պլուտոնը տեսեք 27 թիվ, այդպես 26 թվից հետո նա ամբողջությամբ այդպես այդ դրսի ուժերը թշնամական, ռազմական, կազմականդելու են հայոց բանակը, այստեղ դուք տեսնում եք արդեն 20, մինչև 28 թիվն է ծրագիրը երեստիության, որտև տեսեք այստեղ Պլուտոն հասնում է արդեն հայոց բանակի Արեգակին, միանում է Սատուրնին, դա ղեկավարությունը զինված ուժերի անցնելու է թշնամուն, ցավոք, սա է ցույց տալիս, դե պետք է ամեն դեպքում դիմակայել, քանի որ հայոց բանակի հորոսկոպը բավական հզոր է, այստեղ Արեգակն է ուժեղ, բանը Մարսն է ուժեղ, հնարավոր է եւ այնուամենայնիվ ինչ-որ բեկում մցվի այս ավերի, այս պետականության քայքայման, անկման գծի մեջ, եւ այսպես է, սա է հույսը մեր, որ ուժեղ Մարսը հնարավոր է ինչ-որ չափով կանգնեցնի այդ գահավիժումը պետության, պետականության։ Այսքան է, սիրելի բարեկամներ, ես հույսով եմ հետաքրքիր էր ձեզ, շատ հանգամանալից ներկայացրեցի, բավականին մանրամասն ներկայացրեցի, եթե ունեք հարցեր, սիրով կպատասխանեմ, մնաք բարով, կհանդիպեմ։